Նախքան նոր քարոշչություն անցկացնել նազադեմոկրատներն ամփոփում են նախորդ շաբաթվա քարոշչության արդյունքները։ Հրանտ Բագրատյանի խոսքով իրենց նախընտրական ծրագրի բոլոր կետերն էլ քաղաքացիներին հետաքրքրում են։ Հատկապես ժողովրդին հետաքրքրում է, որ մենք ասում ենք՝ դուք եք ձեզ գործադուլ լինելու։ Կախված չեք լինելու սրանից, ինձանից էլ կախված չեք լինելու։ Մենք այդ պետությունն ենք ստեղծում, մենք բոլորովին այլ մտածում ունենք։ Կուսակցության նախընտրական ծրագրով նախատեսված է գույքագրել ու քվոտավորել ընդերքի օգտագործումը։ Հրանտ Բագրատյանի խոսքով խորհրդարան անցնելու դեպքում ներդնելու են ջրային, հանքային և բնական մյուս ռեսուրսների օգտագործման արդյունավետ, խնայողական և թափանցիկ համակարգեր։ Հանքաքարի արդյունանում հասել է 30 միլիոն տոննայի, խորհրդային միության տարիներին եղել է 8-9 միլիոն տոննա, ինչքան կարելի է։ Այսինքն հետո կոնցեսիաները, որ տրված են, վարձով այդ տարածքները տրված են, ասենք օրինակ Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատին, չի գրած ինչքան հանքակարն կարող է անել, հանքակարը ոչ սեփականաշնորհած նրան, նրանք էլ գիշատչաբար արդյունանում են նույնը թեղուտը։ Ազատ դեմոկրատները նախատեսում են փոփոխություններ իրականացնել նաև սոցիալական ոլորտներում։ Աշխատանքից ազատվող քաղաքացուն գործատուն պետք է առնվազն 3 ամիս նպաստ վճարի, որոշ դեպքում այդ ժամկետը կարող է հասնել մինչև կես տարվա։ Բոլոր երկրներում դա կա, միակ երկիրը, որ դա չկա, Հայաստանն է։ Գործատուն աշխատողին ազատում է առանց նպաստ վճարելու, որտեղ միջին հաշվով Եվրոպայում վճարում են 6 ամսվա նպաստ, որպեսզի մարդը նոր աշխատանք գտնի։ Հայաստանում գնում ես աշխատանքի, ասում ես դու ազատված ես։ Այդպես իրավունք ոչ միտեղ չկա։ Ազատ դեմոկրատների նախընտրական ծրագրում Իրանի հետ տնտեսական հարաբերությունների խորացումն է խորհրդարան անցնելու դեպքում Իրանի հետ կբանակցեն գազի ներմուծման նոր պայմանագրի կնքման շուրջ։ Վիտալի Գրիգորյան, Արմեն Շահոյան, ժամերատվական։